գյուղացու վիճակը ինչ է։ Սահման պահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշադրության կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարող ապրել։ Բարով ես եկել, սիրում հարգում եմ։ Աստված քեզ պահապան լինի։ Ես էլ ծառուկ եմ։ Ինչ հարցով պետք է լինի, ես էլ կօգնեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք Ազգային ժողովի ընտրություններին նույն կուսակցության օգտին քվեարկելու եւ նախընտրական քարոզչություն իրականացնելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք, գործընթացը քողարկելով կուսակցության տարածքային գրասենյակներում նշված անձանց կաշառք գումարը աշխատավարձի տեսքով վճարելու անվան տակ։ Հայկազի մոտ արդեն ինչքան բան կունենաս, որ նայ փաստացի երկուսով ջեբը քիչ փող չբերեց, ինչ ճիշտ է։ Արա հանգստացի։ Այսինքն կանգնագետ էշ կա, Հայկազ բերել լցել ես դե։ Ինձ ասում պրոֆեսիոնալներ պետք չի, հա քեզ գևոր ա պետք։ Այնտեղ որ մարդ էս է փող ա տալու, ես եկել պետք է կանչե շաբաթ օրով, հա։ Պիտի եմ որ փող ա տալու, պրոստը նավշակ մը չեթանք տաքսիով հասնեմ դե մեկ էլ։ Էսի շենքերն այսօր անուններն ա, անուններն ա։ Ընտրողներ էլի։ Էդի բանի, մյուս էս հունիսի 6-ին։ Տվել է, բա 400 000, 200 000 քեզ, 400 000 ինձ։ Էս Հայկազի ստիպա փողմող ա բանանում։ Օրենքով 400 000 մի շտապած է, ակտիվի համար էլ պետք է առանձին Մոշակի մի հատ կապ կաս, ասում ակտիվի համար շատ են տալիս, ասում ինձ շատ են տվել։ Քեզ ասում տակավորի բան եմ ասում։ Ասում ակտիվիստ ինձ, ասի Ռաֆ, ասի որպես առանձին ակտիվիստ, ակտիվի համար է շատ սրցամ կտան, էլի փող կմտնի։ Արա, ես քեզ բան եմ ասում, Հայկազն էս փողերա դիզել ա արդեն։ Հիմա եթե 1,7 միլիոն քեզ ա տվել, քեզ չէ, 1,6 միլիոն ու 6։ Հիմա ինքը ոնց ասեմ, մի 2 միլիոն, 2 միլիոնից ավել ջեբը փող ա դրել։ Բա, էսի այն բանը չէ, ակնոցների մի խախտվի, էսի ոնց կարա փող չդիզի։ Էսի որ դեպուտատի ցուցակի մեջ չկա, պապա, բայց սրանում չսահմանափակվի, սրանից մինչև հունիսի 8-ը պետք է քերես փողերը լինի։ Դուխը տերը, բա, ես մի շաբաթ 10 օրվա մեջ, բա, լսում ես, կմտնեմ այդ շենքերը կշրջեմ, կարտաշեն չունես, ինչ ես ասում։ Ռուսերը թող պարավների վրա չեն դրել։ Էդո գցեմ թևից տակ կտանեմ հետս։ Եկաք, էդ ուն փող կտամ 50 000։ Ժողովուրդը հարցնում են ինչ կա, ինչ կա, ասեն, բանկեր Գերմանիա երբեք չգիտեմ։ Ինչը։ Լավ, հələ մի րոպե։ Կգամ հələ վաղ բան կանենք։ Հա, ժողովուրդը սպասում։ Գիշեր հեռախոսով է շուտ։ Անկախ խոսում է իրա փողի բան։ Ոնց իրա փողը։ Հա։ Հենց խոսում են, լսում ես, խոսում է հեռախոսով։ Չի կարելի, բա դու գիտես, չէ՞, մա ուղիղ կապի մեջ հսկվում ես։ Հիմա բա որ զանգեն ասեմ, պարոն Աբրամյան ջան, հենց որ Ժողովուրդը քեզ սպասում է։ Դեբիլ ես, ինչ ես։ Մյուս անգամ, բա Բրազիլյանը ձև ասել, ասում, ախպեր, զանգես, ավելի բանացեք, հեռախոսը տալի անում անջատ, դուք ինչ կլեք։ Դու լալա մի հատ էլի ավելի լավ աս։ Ոչ տվեք շենքերի կոորդինատները, տեղերը, մնացածը ես կանամ էլի։ Խնդիրներ առաջացի, ակտիվիստ հասկացողություն չկա, շատ է իմանում, ես կմտնեմ շենքերը։ Ուսապեր խնդիրների մեջ ենք, սա նոր եմ դուրս եկել, մի հատ է զանգում, տենց ինչ բաներ ես խոսում։ Ասեմ պայմանագիր Իրա շենքի մը, ասեմ ձենսում ես 100 000 դրամ կտամ։ Այսինքն շենքի համար։ Արա, երկար շենքի ասեմ, պատասխան քորը, թե մի հատ շուխուր դուրս կգա, վիզամարտը մի տեղ էշեշ դուրս կտակ, 100 000 բան չենք ան, թող ձեները ձեն բերող ա։ Նա նարդին ձեներ տվող կա։ Գալիս ես։ Մեզ չէ, բան, երեխեն տորտ կա, բան կա։ Ստանում շնորհավոր։ Ապրես, մեռնեմ քեզ։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ քեզ։ Էսի։ Էս ինչ ա։ Վրացի բանը շենքերի ցուցակը ինչ ա։ Հա, լավ ես արել։ Իսկ ամիսը թուղթը շենքը վերցնեմ, գիտեմ մոտեցում ես, այդ կուլտուրա ասել։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։